մեր նման բարդ տարածաշրջանում ապրող ժողովուրդների համար ինքնությունը ազգային ֆունդամենտալ բան է, այս հողի կպած պահելու համար։ Իսկապես ֆունդամենտալ հարց է սա։ Օրինակ, ասեմ, ես քիչ եմ, օրինակ, տեղափոխվել։ Նախագահ եմ եղել, հետո կարա չէ տեղափոխվեի ուրիշ տեղ։ Փայլուն էլ գործ ունեի Ռուսաստանում։ Որովհետեւ իմ տնից որ դուրս եմ գալիս ամեն օր Արարատը տեսնում եմ, սա մի արժեք է, որը դու ամեն օր ես տեսնում։ Ոչ թե գնամ սենց կարոտը քաշեմ, հետո տարին մի անգամ գամ ծիրան ուտելու։ Դրա համար ինքնությանը պետք է մի քիչ այլ կերպ նայել։ Եթե դու ուզում ես այս ժողովուրդը, այս բարդ տարածաշրջանը, տնտեսական ոչ փայլուն, այսպես ասանք, երկրում մնա, հակառակը դու այդ ինքնությունը պետք է ուժեղացնես մաքսիմալ։ Չեմ հասկանում ինչ են անում։ Հիմքերն են քանդում։ Եթե այս ձևի շարունակվի եւ հանկարծ ժողովուրդը սկսի այս թեզերը ընդունել, Հայաստանը 1 միլիոն մարդ է մնալու։ Անճարներ։